Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների անփոփագրերի, փետրվարի 15-ից 16-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 15 դեպքից բացահայտվել է 14-ը, արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 2 դեպք, բացահայտվել է գողության 13, խարդախության և ապօրինի ծառայության 3-ական, անձի առևանգման, յուրացման և հարկերից խուսափելու 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2, գույքի դիտավորության ոչնչացման և համակարգչային հանցագործության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, ինչի հետևանքով 11 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։